Տիժ մեդիան ներկայացնում է։ Ժողովուրդն այդ աշճան գիտակցություն չունի, քաղաքացիական եւ այսպես խորքային պատկերացումներ չունի, ինքը ուղղակի ուզում է ավելի լավ ապրել։ Այս իշխանություններն է ամեն օր, ամեն շաբաթ կխաբենք, ասեն դե սպասի ավելի լավ ես ապրելու։ Կամ մի քիչ ինչ որ բանը կբարձրացնեն աշխատավարձները մի քիչ մի օր մի բանը կեժանանա, հետո մի քիչ կթանկանա ու այսպես կշարունակվի ոնց բացատրեն, այսինքն որ ուղիղ կապ ունի մեր իրավունքներին տեր կանգնելը, այդ ձեր նշած մեր պատմական մեզ պատկանող իրավացիորեն տարածքներին տեր կանգնելը մեր լավ ապրելու հետ, որովհետև մարդկանց այսպես որ գրագիտության անհրաժեշտ մակարդակ չունեն, հեշտ ականջահաճո ստեր են հրանցում, չէ՞, դե հո բոլոր պետությունները մեծ չեն, հենա Լյուքսեմբուրգը փոքր պետություն է, լավ է ապրում, Սինգապուրը քաղաք պետություն է, հələ ձեր էս եղածը մի հատ զարգացրեք, ծաղկացրեք, նոր գնացեք Նախիջևանը ուզեք, Գարթմանքը ուզեք, մենակ մեծ բաներից եք խոսում, ֆանտաստիկ բաներից եք խոսում, իսկ այսօրվա կառավարությունը շատ այսպես պրագմատիկ չէ, ժողովրդին համոզում է, հենա թուրքերի հետ սահմանը կբացեմ, ավելի շատ լոլիկ ու չգիտեմ, բանան կբերեք կվաճառեք կամ ցիտրուսներ, շենքերը իրանք կգան թանկով կառնեն, ամեն ինչ լավ կլինի, վատենք եղբայրություն անում 100 տարի թուրքերի հետ, որ առևտուր անում, մի քանի ընտանիք էլ ինչ որ կհարստանան, չէ, այստեղ արդեն ձեռները այսպես քշտած սպասում են, որ պետքա թուրքերի հետ ազատ հարաբերություններ լինի ու դժվար է, չէ, մեր ժողովրդին, ովքեր որ այսպես պատրաստված չեն կամ այդ գիտելիքները չունեն, հասկանան թե իրականում ինչ աղետ է սպասվելու, եթե ճիշտ չկողմնորոշվեն։ Հիմա ոնց ավելի հասկանալի լեզվով փորձենք ասել, ինչը ինչով է առաջարկում փոխարինել, հա, ազգային բևեռը կամ որի առանցքը նաև Սասնա ծռերը կազմել, հա, այսինքն ազգային պետությունը դա ինչով է կարևոր եւ ինչն ենք ինչով փոխարինելու։ Այդ տնտեսական, սոցիալական հարցերը, որ շատ են հետաքրքրում այսօր մեր ժողովրդին, հասարակ քաղաքացիներին, ինչպես են լուծվելու ու ինչ կապ ունեն այդ մեր իրավունքների հետ, խնդրեմ, պարոն։ Դե ամեն ինչ շատ փոխկապակցված է, օրինակ հիմա պատկերացրեք 1.5 միլիարդ բնակչությունը, որ Չինաստանում ապրում է, եթե տարածքը լիներ Հայաստանի, չէ, պետք է բնակիչ չէր տեղավորվի։ Այսինքն, ստեղից մենք ինչ ենք հետևություն անում, նրա համար, որ երկիրը հզոր լինի, տարածքը կարևոր է, մեծությունը տարածքի։ Երկրորդը բնակչության քանակը։ Օրինակ հիմա եթե Ուկրաինայում չապրեր մոտ 45 միլիոն ու 50-ին մոտ, եթե այնտեղ ապրեր 150 միլիոն բնակիչ, բնականաբար Ռուսաստանի հետ շատ խնդիր, որովհետև ամեն մի քաղաքացի նա բարիք ստեղծող է, չէ։ Ավելացած առիթ է։ Քո բյուջեն ավելի ինչ մի հոգի աշխատի, ինչ 5 հոգի աշխատի։ Այսինքն որ ասում է գյուղ կանգնի, գերանքը կոտրի, հենա մի հոգով արեք այդ ամեն ինչը։ Հիմա տեսեք, ես Իսրայելի օրինակը կբերեմ, այդ մարդիկ, ճիշտ է, նրանք այս Ադրբեջանի հետ ընթացքում մեզ որպես թշնամի են իրանց ցույց պահում, թշնամաբար եւ ամեն կերպ սատարում են Ադրբեջանին, բայց այնուամենայնիվ այն ինչը որ կարելի է անթորինակել եւ որի տեսնել դրական կողմերը, պետքա թեկուզ թշնամուց էլ սովորել։ Հիմա նայեք այդ մարդիկ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մոտ 600,000-ի չափ տարբեր երկրների, դա շատ կարևոր է, մենք ստեղ հələ տեղաբնակ մոտ 2 միլիոն այս պահին բնակիչ ունենք։ Նրանք մոտ 600,000-ի չափով հավաքվեցին միտեղ ու շատ ինչի եմ ասում տարբեր, որտեվ մշակույթը նույն հրաների, թե գերմանականը ուրիշ էր, Ռուսաստանից ուրիշ էր, տարբեր երկրներից, այսինքն իրանք խայտաբղետ մի ինչ-որ փունջ հավաքվեց եւ 48 թվականին հենց հռչակեցին Իսրայելի, այսպես ասած, պետության ստեղծումը, նույն օրը մի քանի ժամ հետո պատերազմ սկսվեց։ Բայց ինչով ավարտվեց, իրանք առաջի պատերազմի ընթացքում ջախջախիչ պարտություն էին կրում արաբական, որտեղ ամբողջ արաբական աշխարհը, դուք պատկերացնում եք, որ ասում էին Հայաստանը շրջափակման մեջ է։
Ինչի կսուտ ասում։ Բա Վրաստանով Եվրոպա էին գնում, Իրանով գնա, օվկիանոսով ուր ուզում ես գնա։ Իսկ Իսրայելը այդ ժամանակ հա ծովը կար, բայց ծովով օգտվելու համար նավատորմ է պետք համել, չէ՞։ Բայց այդ մարդիկ եկան ամբողջ արաբական աշխարհը, բոլորը պայմանավորված հարձակվեցին ուրեմն Իսրայելի վրա։ Բայց կարողացան արտաքին ուժերի ազդեցությամբ կանգնացնել այս մարդիկ ոչ թե փախան, ոչ թե համակերպվեցին, այս ոնց որ հիմա մեզ ուզում են, որ մենք համակերպվենք, այլ նրանք գնացին այն իմ ասացի նման, այդ մարտիկի նման, նորից վերադասավորվեցին, հետևություններ արեցին, վերազինվեցին, սկսվեց երկրորդ պատերազմ, հետո եղավ երրորդ, մոտ 6 պատերազմներ նրանք վարել են։ Բայց այդ պատերազմների ընթացքում, երբ որ միջազգային կազմակերպությունների կողմից 14000 քառակուսի կիլոմետր, ասենց ասած, Իսրայելի տարածքը, որ որոշել էին մանդատով, դա մի մասը Պաղեստին, 14000-ն էլ Իսրայելը դարձավ 60000 քառակուսի կիլոմետր, Սինայի թերակղզին էլ հետը գրաված։ Հետո քիչ-քիչ տվեցին, որտեվ դա իրոք իրենց տարածքները չէր։ Հիմա մնացել է 22000 քառակուսի կիլոմետր։ Բայց ունեն 10 միլիոն բնակչություն։ Գոլանի բարձունքները պահել են որպես ստրատեգիական իրենց անվտանգության համար, այսինքն մոտ 8000 քառակուսի կիլոմետր հավելյալ պահել են այն տարածքին, ինչը որոշվել էր միջազգային ուրեմն բան։ Բայց այդ օրը ասում եք, համարյա 8.5-9 միլիոնի չափ բնակչություն ունեն եւ ունենալով ջրի շատ լուրջ խնդիր, ջուր համարյա չունեն, նրանք ծովի ջուրն են քաղցրահամ, մաքրում են, ֆիլտրում են, օգտագործում են։ Այդ մարդիկ անապատը դրախտ են սարքում եւ ամենաֆենոմենալը նա է, որ նրանք գյուղատնտեսական ապրանքները նախ ինքնաբավ են, սեփական ժողովուրդը կերակրվում է, բացի դրանից արտահանում են, աննախադեպ բան է, այսինքն հələ պատկերացնում եք այդ փոքր տարածքի վրա, էլ չեմ ասում նրանց գիտնականները ինչքան են աշխատում, որ այդ բոլոր ոլորտները ոչ թե էքստենսիվ զարգացում լինի քանակի հաշվի, այլ ինտենսիվ, այսինքն տեխնոլոգիաներ են ներմուծում եւ ամենամեծ կատնատվությունը Իսրայելում է։ Դա էլ է հետաքրքիր։ Այսինքն մենք պատկերացնում եք այդ մարդիկ ոչ մի անգամ չեն նվնվացել, ոչ մի անգամ չեն ասել, որ սա արաբական տարածք է, իսկ մենք, որ մեր պատմական տարածքներն են, մեր պատմական ուրեմն ներկայությունը թե գերեզմանների տեսքով, թե եկեղեցիների, թե տարբեր մշակութային բաների, մենք այսօր ուզում են մեզ համոզեն, որ դուք եկեք համակերպվեք, այս ձերը չի։ Պարոն Գերավեցյան, բայց համակերպվողին են, չէ՞ համոզում։ Հрьяաները ունեցան այդ 100,000 ընտանիքը, որ հաստատվեցին ձեր նշած 600,000 հрья եւ ստեղծեցին պետություն։ Հիմա հայությունը աշխարհով մեկ մոտ 10 միլիոն հայություն կա, հայությունը ունի գոնե 10,000 ընտանիք, լավ, որ ցանկանում է պետություն ունենալ։ Գուցե մերոնք չեն ուզում պետություն ունենալ։ Դուք ձեր տեսանկյունից եք նայում, այո, դուք տեսակով պետականա մեծ մարդ եք, պետականաստեղծ, ապստամբ եք, ձեր կյանքով եւ գործունեությամբ ապացուցել եք, որ ինչ հիմքերում եք ապրում, բայց գուցե մեր հայության մեծամասնությանը դա հետաքրքիր չի, լավ երկրներ կան, Կանադան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Ավստրալիա, կգնան կվայելեն, պետությունը հարիվ չեն պետություն ստեղծեն, չարչարվեն ինչ-որ նեղություն տան իրանց։ Գուցե մեր ժողովուրդը այդպես է մտածում մեծամասամբ։ Դե հիմա նայեք, ստեղ ուրեմն ես միշտ կա մի ոլորտ, այդ հարցը մեկ-մեկ առիթ է լինում, տալիս եմ, մարդու համար ամենակարևորը, մանավանդ տղամարդու, չնայած դա կնոջն էլ է իհարկե վերաբերում, չեմ ուզում բան անեմ, բայց տղամարդը, որովհետև ինքն է պարտավոր երկիրը նախ եւ առաջ պաշտպանի, որպես ավելի զորեղ տեսակ մարդու ինչն է կարևոր։ Շատերը ասում են կյանքը, ամենաթանկը։ Ես հարց եմ տալիս, օրինակ դու համաձայն ես ամբողջ կյանքը քեզ նվաստացնեն, բայց դու ողջ մնաս։ Ասում եմ չէ։ Ասում եմ ուրեմն արժանապատվությունն է, չէ։ Այսինքն, եթե ազգը կորցնում է արժանապատվությունը, այդտեղ արդեն շատ լուրջ խնդիր է առաջանում։ Ես այս մեր խոսակցության ընթացքում հիշեցի մի հատ ֆիլմ հիշեցի Հռոմի մասին, Պայքար Հռոմի
համար։ Այդտեղ ուրեմն գերմանական գոթական ցեղերը, որ Հռոմը գրավում են, դրանից հետո Հռոմում մի կառավարիչ ա լինում, ցետեգ, ստրատեգ, ցետեգ անունով, որի աղջիկը սիրահարվում է ուրեմն Տածիլային բանի, գոթական թագավորին, եւ խոսք է գնում, այս ցետեգը ամեն կերպ փորձում է Հռոմից քշի, ուրեմն բարբարոսներին, այդ գերմանական ցեղերին։ Այդ ընթացքում շատ ճկուն քաղաքական գործիչ է լինում, գնում է Բյուզանդիա, իր սիրուհունա կապերն է օգտվում, բանի Բյուզանդիայի թագուհին իր սիրուհին է լինում, ես ֆիլմի բանով եմ ասում, եւ այդ ամեն ինչի ընթացքում սկսվում են պատերազմներ, որտեղ Բյուզանդիան սկսում է սատարել ցետեգին, բայց սա ամեն ինչ անում է, նրան բացարձակ չի հետաքրքրում Բյուզանդիայի շահերը, նրա գերագույն նպատակը Հռոմը ազատագրելն է եւ վերականգնելը հզորությունը, բայց այդ ընթացքում այդ պատերազմների աղջիկը, որովհետեւ սիրահարված է լինում, հորը սկսում է մեղադրել, ասում է ինչ ես ասում անընդհատ բան անում, պայքարի հանում, ժողովուրդը հազիվ հանգստացել էր, հազիվ հանգիստ ապրում էր, ու ինչա պատասխանում հայրը, ասում է Հռոմը ասում է, դա անասունների համար գոմ չի, եւ ոչ էլ բան, որ կուշտ հաց ուտեն, Հռոմը ասում է դա համաշխարհային մշակույթի կենտրոնն է, դա վեհություն է, դա մեծություն է, դա մեր ազգի պատիվն է, ասում է ես չեմ կարող համակերպվեն նրա հետ, որ ցածր կազմակերպվածություն մակարդակ ունեցող ազգը գա ու մեզ կառավարի ու մեզ ասի մենք ոնց ապրենք։ Ես դա այդ իմ սիրած ֆիլմերից է, հիմնականում երևի այդ արտահայտությունը այնքան վառ է ասված, եւ նաեւ մեկ այլ ֆիլմից օրինակ բերեմ, էլի համարցակ սիրտը Մել Գիբսոնը, որ խաղում է Շոտլանդիայի ազատագրման համար, որ պայքարում է։ Մի հատ թող մեր ժողովուրդը այդ ֆիլմերը հələ մի հատ նայի, էլի։ Երբ որ Մել Գիբսոնը բանը գալիս է այդ Շոտլանդիայի ապստամբը, Ուիլյամ Ուոլեսը, իմիջիալոց Շոտլանդիայի պատմությունը Հայաստանի պատմությանը շատ նման է։ Ոնց որ մեր հակամարտությունը Պարսկաստանի, նրանցն էլ ուրեմն բանի Բրիտանիայի հետ էր։ Ինչ է ասում սա, երբ որ գալիս է զորքը սկսում է ցրվելը, երբ որ տեսնում են ահռելի, անպարտելի անգլիական բանակը, սրանց ուրեմն պերերը, մեծահարուստները, բան են անում, հորդորում են ժողովրդին, որ թողեք մենք գնանք բանակցենք, կռվենք, սրանք թողում են սկսում են հեռանալ, սա գալիս է ասում ուր եք գնում։ Ասում եմ մենք սրանց համար էս իշխանների, որոնք անգլիացիների հետ անդրկուլիսյան, ասենց ասած պայմանավորվածության են գնում, մենք սրանց համար չենք կռվի։ Ավելավը մենք գնանք տուն։ Սա ինչ է ասում։ Նույնանման Վարդան Մամիկոնյանն էլ ունի բան, բայց ինչ է ասում, այդ ֆիլմը նրանով է լավ, որ համ մեր ժողովրդին հետաքրքիր է, ուղղակի նայեն մի հատ մտովի պատկերացնեն, իրանց դնեն դրանց տեղը։ Ասում է, այո, ասում է, դուք հիմա կարող եք գնալ եւ միգուցե ողջ մնաք։ Ասում է, բայց չի լինի այնպես, որ մահվան պահը, երբ որ կգա ձեր, դուք ասում է ստրկացած ապրելով ամբողջ ձեր կյանքը, երնեք չեք տա, որ մեկը մահանում եք, որ վերադառնաք այս դաշտը, կռվեք եւ միգուցե հաղթեք եւ անկախ ապագա ունենաք։ Եվ կռվեցին ու հաղթեցին, եւ ցույց տվեցին, որ շոտլանդացիները ի վիճակի են անգլիական բանակին դիմակայելու, որը համարվում էր տարիներով, կարելի ասել դարերով անպարտելի։ Այնպես որ մեր ժողովուրդը իսկ ժամանակակից ես Իսրայելի օրինակը բերեցի։ Մարդիկ անդադ պատերազմել են, որ այսօր եւ նաեւ սեփական ինչ են իսրայելական տանկերը եւ զինատեսակները աշխարհում լավագույններն են համարվում։ Կարող է հիմար են այդ մարդիկ։ Մեր սովորական ժողովրդի ասացվածքով ասում է դե Ամերիկան իրանց օգնում է։ Բայց այդ մարդիկ չեն մնում, չէ՞ Ամերիկայի հույսին։ Եվ եթե ուշադիր լինեն, ուղղակի մեր ժողովուրդը ինչ որ խոսքեր կա մեկը մեկին կրկնում է, բայց էությունը չեն իմանում։
Շատ հարցերում Իսրայելը Ամերիկայի հետ չի համաձայնվում։ Իսկ եթե լրիվ կախման մեջ լիներ, այդ ժամանակ ստիպված կլիներ համաձայնվեր, որտեղ ոչ զենք կտային, ոչ կտային ինչ որ փոխարինիչ մասեր, տանկա, ինքնաթիռապ չանումա, չէ՞, պետք է սարքես ինչ որ մասեր է պետք։ Այսինքն մենք ես երբ որ նայում եմ հիմա մեր վիճակը, ու այն ինչով սկսեց Իսրայելը, ես ամաչում եմ, որ մենք ունենալով նրանց համեմատ արտոնյալ էս պահին վիճակ, մենք այս կարգի խեղճացել ենք։ Չի կարելի, ամոթ է, լուրջ եմ ասում։ Ու թող բան չանեն, այդ Ամերիկան օգնում, ոչ մի ամերիկացի զինվոր չի գնացել Իսրայելի համար կռվել, բայց սովետական օդաչուները Եգիպտոսի կողմից ռմբակոծել են Իսրայելը, կռվել են։ Հա, օգնել են, բայց կռվողին են օգնում։ Եթե մենք համակերպվում ենք այս վիճակին, եթե պատրաստ չենք զենքը մեր ձեռքը պաշտպանենք, բան են անում։ Նաև մի բան էլ ասեմ, օրինակ մեր ժողովուրդը, որ թուրքը այդ թուրք ասելով են այդքան մարդ Թուրքիայում գնում աշխատում է։ Այնտեղ այդ հայերին չեն ուտում, չէ՞։ Աշխատում են, մի մասը, մեծ մասը Ռուսաստանում է, ճիշտ է, Թուրքիայում էլ աշխատում են, բերում ստեղ ինչ որ փող են ուղարկում, մի մասն էլ չգիտեմ, որոշակի հատված կանանց անառակացությամբ էլ է այնտեղ զբաղվում, բայց հարցը նրանում է, որ Թուրքին պետք չի մեզ ֆիզիկապես իրականում կոտորել, ինքը մեզ կոտորում է այն ժամանակ, երբ որ մենք զենք ենք մեր ձեռքը վերցնում։ Այ դրա համար է պետք չի վերցնել։ Նրան պետք է, որ մեզ ասիմիլացնի, այդ արժանապատվության խնդիրն է։ Նա ուզում է քո գենոֆոնդը Իրանով անի, հիմա ահռելի քանակ, այ որ նոր ասեցիք 10 միլիոն հայություն ունենք։ Մենք իրականում չզարմանանք, որ եթե ունենանք օրինակ վերածնվող հզոր երկիր, չզարմանանք, որ պարզվի, որ մենք 50 միլիոն ենք։ Որտեվ Իսրայելը ոնց է անում, այնտեղ չգիտեմ, պապի, չգիտեմ ես իմով, եթե հրյա է, ասում են հա դու հրյա ես, արի։ Այսինքն աշխարհում հրյականը։ Հա, ել չեմ ասում, որ ժամանակին իրանք այդ հարցը դնում էին, որ գոնե դու ինչ որ կերպ պետք է ապացուցեիր, որ դու ինչ որ նախնի ես ունեցել հրյա, հետո իրանք ավելի խելոք վարվեցին։ Իրանք շփվում են, տեսնում են, եթե դու պետքական խելացի մարդ ես, եթե դու ուզում ես Իսրայելում ապրես, ասում են դու հրյա ես, եթե դու ասում ես, հա, ես հրյա եմ, արի ապրի, որտեվ դու 1-2 սերունդ հետո արդեն ձուլվելու ես։ Դրա համար, որ թուրքը ստեղ եկավ, մենք սենց արեցինք, այն ոնց որ սենց արած մի ժամանակ բանա, սիրում են, չէ՞, տենց հանձնվել։ Թուրքը իր նպատակը այդ չի, ինքը քեզ կոտորելու այնքան ժամանակ, մինչև քո ամբողջ տարածքը Իրանով չանի։ Եվ վերջում դու լինելով հայ, ոնց որ Թուրքիայում շատերը այսօր նույն համշենահայերը լինելով ազգությամբ հայ, իրանք կորում են, մշակութային ասիմիլացվում են կամ ֆիզիկապես են ասիմիլացվում, կորում են։ Այսինքն մենք պետքա թույլ տանք մի բարբարոս հետամնաց ազգի, որը եկել է մեր տունը գրավել, հա, թույլ տանք, որ նրանք շարունակեն իրանց արածը։ Մենակ նրա համար մի կտոր հացի համար, սա է բանը։ Այսինքն ստեղ էլի եմ ասում, էլի արժանապատվության խնդիրն է։ Մարդիկ կարող է գերության մեջ են ապրում, բայց դա կյանք չի, չէ՞։ Այսինքն դու իմանաս, որ այս բնակարանը բայց հայերը հնարավորություն ունեն, բոլորը կամաց կարտագաղթեն, կգնան Ամերիկա միայն, այնտեղ լավ կարող են լավ մեքենաներ գնել, կուշտ հաց ուտել, ինչպես դուք ասեցիք, առանց պատերազմների ապրել, լուրջ բաներով ինչներն է պետք զբաղվեն, ինչ որ պետություն ստեղծեն, պայքարեն։ Դե դրա համար գիտեք ինչ, ուրեմն ես մեր ժողովրդի մասին ունեմ շատ լավ կարծիք ունեմ, կարող է մի քիչ զարմանալի թվա։ Մեր ժողովուրդը իրոք առյուծասիրտ, առյուծածին է, բայց ամեն մի ես այդ օրինակն եմ հաճախ բերում, կրկեսում, գալիս է մի հատ վարժեցնող, 5-6 հատ առյուծ ու վագր, այն կատվի նման, ասում ալե, օպ, այնտեղից թռնում են այնտեղ մի կտոր հաց է տալի, միս է տալի, սրանք բան են անում։ Դե չէ, դու գայլերն էլ ասում են կատուները բոլորն էլ այդ ում որ սոված պահեցին, չկա տենց բան, որ ինքը չենթարկվի։ Դա շատ հազվագյուտ մարդիկ են, որ նրանք դիմանում են այդ ամեն ինչին։ Ինչ է իմ ասածը, այս 40 թե քառորյայի ժամանակ աննախադեպ բան եղավ։ Մինչև քառորյան
եթե դուրս գայինք փողոց հարցազրույց անցկացնեինք, եթե պատերազմ լինի, ինչ եք անելու, մեծ մասը ասել էր թող Սերժիկը նրա ով էս երկիրը թալանում է, թող գնան իրանք կռվեն։ Ոնց որ այդ Շոտլանդիայի այդ բանի պահը, որ ասեցի Ուիլյամ Ուոլեսի, որ գնում էին։ Բայց երբ որ սկսվեց պատերազմը, մեկ էլ մեր ժողովուրդը միահամուռ այն կարգի դիմակայեց, որ ամբողջ խաղաքարտերը խառնեց։ Նույնն էս 44 օրվա ընթացքում էր։ Երկու պարով ես տենց ազգ չեմ տեսել, որ գնա պատերազմի։ Գնում էին, չէ՞։ Այսինքն հիմա նույն Հռոմը պարտություններ էր կրում, հաղթանակներ էր կրում, ենթադրենք Հուլիոս Կեսարի գլխավորությամբ եւ պարտություններ էր կրում մեկ այլ ինչ որ հիմար կայսրների կամ ստրատեգների հետ։ Նույն զորքը, նույն ժողովուրդը, նույն մարտարվեստը, այսինքն ստեղ շատ կարևոր է, եթե մարմնի գլուխը հիվանդ է, նրա մարմինը չի կարող նորմալ գործի։ Եթե արիստների հոտին ոչխար է առաջնորդում, ուրեմն այդ հոտը կպարտվի։ Արիստների խմբին։ Կապ չունի, ոչխարը ինչ որ է, խնդիրը նրանում է կարող է ապուշ լինի։ Կարող է էլի առյուծ լինի, բայց աղմախ լինի։ Կամ էլ չեմ ասում, ավելի վատ տարբերակ, որ գցենք հակամարտությունը բորենիների հետ է, պարզվում է, որ այդ բանը ղեկավարը բորենի է, առյուծ չի, ուղղակի առյուծի նման է։ Նենց որ ստեղ խնդիրը մեր ժողովուրդը, ես հիմա էլ եմ ասում ու ով որ մեզ կլսի, ասում եմ ապացուցեց այս պատերազմին, որ ինքը հզոր է, որ ինքը զորեղ է, հեչ պետք չի ընկճվել, մենք ցույց ենք տվել, դուք բոլորս ենք տեսել, հերո չի, չէ՞, ինչքան է, ժամանակ չի անցել շատ, տեսել ենք։ Էլ չեմ ասում այդ բազմաթիվ զոհերը, որ Բաքվում այդ նկարները տարան, հո ինքն իրան չմահացան այդ մարտիկ, չէ՞, ուրեմն մեր բանակն է, ուրեմն կռվել են, չէ՞, ու այդ կարգի դավաճանությամբ, այդ կարգի անկազմակերպվածությամբ, այդ կարգի ուրեմն բանակ չունենալու, ասենց ասած, լրիվ էնտուզիազմի մարդու այդ ոգեղենի վրա այդ բանակը 44 բան էր արել, դիմակայել էր։ Արդեն ձմեռային փուլ էր գալի, բավականին դժվար էր լինելու ձյուն։ Ադրբեջանի համար։ Մենք կարողանալու էինք շարունակեինք, եթե այդ որ ասում են տեղնեկած տեղը, հիմա Ստալինը գլխավոր հրամանատարն էր։ Ճիշտ է, ահռելի սխալներ թույլ տվեց, սովետական միությունը պարտության եզրին էր։ Առաջի մի քանի ամսվա ընթացքում միլիոնավոր գերիներ ընկան Գերմանիայի ձեռքը։ Բայց այնուամենայնիվ գլխավոր հրամանատարը մի մարդ էր, որը 7 տարվա սեմինար էր ավարտել, հոգևոր, այսինքն ինքը զինվորական չէր։ Ճիշտ է, իրանք կոչումներ տվեցին գեներալ Սիմուսի կոչումով գնաց, բայց հաղթանակը այնուամենայնիվ վերագրվեց գլխավոր հրամանատարին։ Հիմա մեր գլխավոր հրամանատարը, որ ասում է ես զինվորական չեմ, նա էլ զինվորական չէր, բայց ինչ կերպ կարողացավ, չէ, էլի այդ դաշնակցի պահը։ Եթե նա Անգլիայի ու Միացյալ Նահանգների հետ այդ դաշնակցային հարաբերությունները չկարողանար կազմակերպել, նա որ սովետական միությունը չէին ընդունում, ինքն հակադիր էին Անգլիայի, այո, այսինքն ստեղ սոցիալիստական երկիր էր եւ կոմունիստները, բոլշևիկները չէին ընդունում բուրժուական, ասենց ասած, համակարգը, այնուամենայնիվ երկստեք շահերի բախում կար եւ նրանք օգտվեցին, նրանց պետք էր Հիտլերի հարցերը լուծել եւ նաեւ նահանգներին Ճապոնիայի խնդիրը, սրան էլ պետք էր սրանցից բրծնելը։ Այսինքն, եթե չկռվեր, օրինակ, եթե Ստալինը 41 թվականին արդեն ձմեռը Մոսկվա էր Գերմանիան միացել, եթե տրամաբանությամբ կողմնորոշվեր, որ 30,000 զինվոր են փրկել, հանձնվեր Հիտլերին, պատկերացնում եք քանի միլիոն կյանք կփրկվեր։ 20 քանի միլիոն։ Պատկերացրեք, էլի, այդ տրամաբանությունը որն է, մենք պետք է նենց անեինք, որ թուրքի ոտերի տակ հողը վառվեր։ Մենք չարեցինք ոչ մի բան, բայց մարդիկ պատրաստ էին։ Իմ աչքի առաջ մարդիկ Ֆրանսիայից եկել էին 7 հոգի տղաներ։ Ամեն օր գալիս էին, ես հետները շփում ունեի, գալիս էին հաց էին ուտում, գնում էին զինկոմիսարիատներ, որ իրանց տանեն։
Իրանց ասում էին, դե որ դուք քաղաքացի չեք Հայաստանի, իբր հանգարտ չմտածեն, որ վարձ կանեք։ Դո ջանդամին թե ինչ կմտածեն։ Կռվող է, եկել է ուղարկեք։ Եթե ինչ որ կասկածներ ունեք, ուրիշ բան, բայց ո՞նց եք դուք բան անում։ Այսինքն մենք այն որ ասում են եկեք, հասեք, Շուշին բան ալնում, կռվող չկա։ Դո կռվողի բան չի եղել։ Չեք տարել, ել չեմ ասում բանակային կորպուսները, մենք Ադրբեջանը ամբողջ բանակով մասնակցել է կռվին։ Մենք ընդհանրապես մի ձեռով։ Մենք օգնել ենք Արցախն ամասնակ։ Մենք չենք մասնակցել ըստ էության։ Սա է խնդիրը։ Իսկ այն ցանկություն ունեցողներին ասում եմ, այդ բաների ծեպլավիզորներ կամ ինչ որ ջերմային բաներներ, ինչա դրա եղածը։ Գցենք $1000, 2000 ամեն մի խմբին մի ջոկին, որ մի հատ լիներ, որ դիվերսանտը չգա թիկունքդ մտնի, ախր էլեմենտար բաներ է։ Ոստեղ ասել, որ ես զինվորական չեմ, զինվորական չես, դե հերը անիցի զինվորականի, քանի հոգու տրիբունալով դատեցիր, քանի հոգու գնդակ արեցիր։ Դե տենց մարդասեր ենք։ Ով գերի ընկավ, հերոսա, ով չկռվեց, հերոսա, ով նահատակվեց, տենց չի, ամբողջ աշխարհում էլ կա պրակտիկա, հերոս հատուկ են մարդիկ են դառնում, որոնք արտառոց ինչ որ բան են անում։ Մնացյալը հա մեր տղաներն են, մեր զավակներն ենք, մենք պարտավոր ենք ամեն կերպ մեր գենոֆոնդը պաշտպանելու, բայց երբ որ խառնում են ամեն ինչ իրար, լավը վատի հետ, չգիտեմ, այն թուլամորթին հերոսի հետ, մեկը իրան նռնակով պայթացնում է, հետը քանի այդ տական բանի թշնամի է ոչնչացնում, այն մյուսը ոչ մի բան չի անում, երկուսն էլ հերոս են, չի կարա տենց լինի։ Այսինքն այս աշխարհը ինքը միշտ դիֆերենցված է եղել ըստ արժանիքի, ըստ մարդու գործունեության։ Դրա համար ասում են, այս մարդը կյանքով ապացուցել է, որ ինքը ամբողջ կյանքում Հայաստանը թալանել է, բանակը թուլացրել է, այն մյուս մարդը տարիներով կյանքի կեսը բանտերում է անցկացնել, պայքարելով այդ համակարգի դեմ։ Հիմա երկուսն էլ դուսա գալի նույն տախտակի վրա ենք դնում, այն էլ է լավը, այն էլ է լավը, տենց չի կարա լինի։ Այստեղ մեր ժողովրդին ես ուզում եմ դիմեմ, որ դուք պետք է չընկճվեք, ախր դուք կարող եք, ախր դուք տեսել եք։ Ու մենք, ես մի բան եմ շատ ուզում նշեմ, կան որ ասում են ժեղ, իմ դուրը դա շատ չի գալիս, որովհետև այդ նույն մարդը միգուցե նա քաղաքականապես հեռատես չի, անգրագետ է, այսօր 10% մենք անգրագիտություն ունենք, կա 10% բնակչության գրել կարդալ չգիտի, ինչի մասին ենք խոսում, ոնց մենք պահանջենք, բայց այդ մարդը կարող է լավ կարտոֆիլ է աճացնում, այն մյուսը չգիտեմ ինչ որ այգեգործություն է անում, ամեն մարդ իր տեղը պետք է լինի, իսկ նրանք ովքեր որ գտնում են, որ իրանք ժեղ չեն, ուրեմն պետք է համախմբվեն այդ մարդիկ միշտ ամբողջ աշխարհում պատմականորեն եկել է զինվորականությունը եղել է էլիտան։ Ամբողջ ռուսական հլնայեք նրանց էլիտան այդ հեղափոխության ժամանակ բոլորը թագավորից սկսած բոլորը զինվորական էին։ Զինվորն է պահել միշտ սահմանը երկրի, բայց զինվորը պահում այն ժամանակ, երբ որ գյուղացին կամ բանվորը նրան կերակրում է, նրան մատակարարում է։ Բոլորը կարևոր են։ Դրա համար այդ մարդիկ, որ տենց արհամարական ասում են, դա շատ սխալ է։ Այդ մարդկանց, եթե մենք չենք կարողանում համոզենք, որ գան եւ ինչ-ինչ հարցերում աջակցեն, ուրեմն մենք պետք է անենք այն մարդկանցով, որոնք իրենց հոգով իրենց զինվորական են զգում, զինվոր են զգում։ Այդ մարդիկ պետք է համախմբվեն եւ այդ բանը անեն, որտեւ երբ որ դու ասում ես ֆիզիկայի մեջ մի հատ հասկացողություն կա աշխատանքի։ Օրինակ հիմա պատկերացրեք մի հատ, չգիտեմ, մեծ ինչ որ բեռնատար է կանգնած, ես ու դու միասին փորձում ենք հրենք, չենք կարողանում։ Մի օր 24 ժամ այսպես հրում ենք, քարտանում ենք, հոգնում ենք, հետո էլ ենք հաց ուտում էլի։ Աշխատանքը, սա արդեն գիտական բան է, աշխատանքը մեր հավասարը 0-ի։ Մեր ծախսած էներգիան, չգիտեմ, քանի 1000 կիլոկալորիա ծախսել ենք, հա։ Այսինքն էներգիա ծախսել ենք, բայց աշխատանքը 0 է։ Հիմա մենք նստած այդ զորեղ մարդիկ, որ մնացածը ժեխ են, ինչ են, նստած էլի խոսում ենք, չէ՞, բայց մենք չենք կարողանում, չէ՞, ըստ էության այդ մեր մեծամտությամբ այդ սայլը շարժենք առաջ։ Այսինքն կարող է ջանքեր, մենք էլ բևերնել, ծռերնել, մյուսն էլ ինչ որ ջանքեր թափում ենք, բայց երբ որ աշխատանքը 0 է,
ըստ էության մնում։ Դա է խնդիրը։ Հիմա Բևերը փորձում է այդ աշխատանքը արդյունավետ դարձնելու համար, որովհետև ներսում չի ստացվում համախմբում, գոնե այդ Միացյալ Նահանգների հետ այդ հարաբերությունները արևմուտքի հետ, դա ես ուղղակի վստահեցնում եմ, եթե Միացյալ Նահանգները վաղը որոշի, որ մեր թիկունքին կանգնում է, մեր այդ նույն գյուղացուն, նույն բանվորին, նույն այդ ինտելիգենցիա կոչեցյալ այն հատվածի մասին եմ ասում, որոնք ուղղակի պարտավոր են լինեն առաջամարտիկ այս բոլոր հարցերում, բայց նրանք ընդհանրապես խոսացող քննադատողներ են։ Եթե այդ բոլորով մենք կարողանանք բանանենք Միացյալ Նահանգները մեր թիկունքին, թեև ու թիկունք են ստանալու։ Մեր զինվորը, որ վաղը իմանա, որ նահանգները թիկունքին կանգնած է, գոնե ձևական։ Նա լրիվ իր վարկագիծը փոխելու է։ Այսօր ինքը ընկճված է, որովհետև հիմնական դաշնակիցը ու զինողը մեզ դավաճանել է։ Հիմա ինքը մեր իշխանություններն էլ այնտեղ գերի են վերցնում, հիմա այդ նույն զինվորը, որ այտենց այս վերջի անգամ այդ գերի վերցրեցին, մեկ ասում են մի կրակի, որտեվ եթե դու կրակեցիր, պատերազմ կսկսի, այս մարդը մտածում են, որ իրանք են մեղավոր լինելու։ Ուստավ կա, չէ՞, կա կանոնադրություն, որով դու զինվորը պարտավոր է իր դիտակետը պահելու։ Բայց երբ որ քեզ ասում են, այ քո պատճառով պատերազմ կլինի, դու ինքը պետք է ամեն ինչ անեք, որ պրովոկացիա չլինի։ Հետո դու իրան ասում ես, ինչի՞ չես կրակում։ Որտեվ դու իրան արդեն այնքան մինչև այդ ամիսներ շարունակ ներշնչել ես, որ ինքը վերջի մեղավորն է, առաջին մեղավորն է լինելու, որ այս մարդը արդեն չի կողմնորոշվում։ Չնայած իհարկե դա մեղավորությունը չի դնում իր վրայից, որտեվ օրինակ եթե ես լինեմ, օրենքը սենց է, եղբայր, որ իմ մահացած ծնողները այն աշխարհից էլ գան ասեն, որ Թուրքիա առաջ զենքը պետք է դնես, ես չեմ դնելու։ Ես իմ զենքը իմ ձեռով, եթե պետք է, ես այդ տարածքը լքեմ ինչ-ինչ ստրատեգիական բաներով, ես զենքով կգնամ։ Տո ռուսը կասի, թուրքը կասի, եղբայր, եթե քո նպատակները, մտադրություններդ մաքուր են, ինչ ես ուզում ես զենքը դնեմ, ինքը չդնի։ Չէ, ես չեմ դնում։ Ես քաշվում եմ, պետք է որոշել է իմ իշխանությունը ինչ-ինչ նկատառումներով, ես զենքովս կգնամ։ Այսինքն, բայց այնտեղ երեխեք կան, ջահելներ կան, միամիտներ կան, մեկը մի բան ասում է, կարող է այնտեղ մարդիկ կան, որ ուժեղ են, բայց այն 5 հոգին համաձայնվում են, մեկը չի համաձայնվում, տեսնում է ինքը մենակ ինչ անի։ Դրա համար այս ամեն ինչը, այս շիլաշապոտը, որ հատուկ սարքվում է մարդկանց այսպես խեղաթուրելու համար, սա բերել է այս իրավիճակի։ Բայց ելի եմ ասում, ելի եմ դիմում մեր ժողովրդին։ Դուք ուժեղ եք, դուք տեսել եք ձեր ուժը։ Բաքվում հիշեք, քանի հոգի էին տանում այնտեղ, դուք եք արել։ Մենք բոլորով ենք այդ ամեն ինչը արել։ Ու մեր տղաների հիշատակը իմաստավորելու համար, որոնք հաղթելու ենք կարգախոսով նահատակվեցին գնացին, մենք ուղղակի իրավունք չունենք, բարոյական իրավունք չունենք, այդ ամեն ինչը այդ կարգի թողենք։ Ոնց որ ես մի անգամ բան արեցի, ես չէի ուզենա, որ մեր եռաբլուրը սարքեն երկրորդ ծիծեռնակաբերդի մեր հուշահամալիրի այն դրույթը ոնց որ սովետի ժամանակ դրել էին, որ գնացեք տուրք մատուցեք հիշատակին, լացեղեք գնացեք տուն։ Չէ, եռաբլուրը կանչում է, որտեվ թարմ է, հələ արունը չի չորացել։ Իսկ մեր 1.5 միլիոն նահատակները կհանգստանան այն ժամանակ, երբ որ մենք ոչ թե կգնանք, ումա պետք եկել են քո ընտանիքը ոչնչացրել են քուր, կին, մայր եւ այլն, դու մենակ մնացել ես, այնտեղ մի երկու հոգով մնացել ես, գնում ես գերեզմանի վրա լաց ես լնում ամեն տարի գնում ես տուն։ Չէ, դու պետք է գաս ամեն տարի երթվես, որ դու գոնե հասկանալի է, դու չես կարող կյանք վերադարձնել, բայց դու պետքա այստեղ հարցը վրեժխնդրության մեջ չի։ Այստեղ խնդիրը պատմական արդարությունը դու պետքա վերականգնես, պրիմիտիվ չբերեմ ռևանշիզմի, սա ռևանշիզմ չի, սա քո տունն են գրավել, ժողովուրդ ջան, մեր տունը եկե գրավել է թշնամին։ Ու խոսել Արցախի ինչ որ կարգավիճակների կամ այդ Լևոնի նման միացում գոռալով հետո գալիս ես ասում ես պետքա մնա բանի Արցախ Ադրբեջանի կազմում լայնի այդ ասեիր սկզբում քեզ չէին ընտրի։ Եթե դու տենց էիր մտածում,
Իսկ ինքը նենց չի, որ պահի տակ տենց հետո փոխեց գաղափարները։ Ինքը տենց միշտ մտածել է։ Այսինքն գերնպատակը իշխանության գալն էր։ Ու հետագա գործողությունը նույնն էլ ստեղ ստացվեց, գերնպատակը իշխանության գալն էր, իսկ հետո ինչ կլինի, ինչ ուզում է թողել լինի։ Ոնց որ նա այն ժամանակ ասում էր, ինչ եկեք է բողոքում, երբ որ արդեն շատ լկտիացավ, տեսավ ժողովուրդը լրիվ խեղճացել է, ասում է եկել եք բանեկանում իրար պարտքով փող տվեք ապրեք։ Այս ամեն ինչը ասում եմ, այդ հիմնադիրը դրել է, ու սենց ճուտիկները հետևից իրար հետևից գնացել են։ Ու հիմա նոր գաղափարախոսություն է գնում, հին ու նոր չկա, ես կոմ, հա, նոր չկա, հինը կա։ Հինը ոնց չկա։ Հիմա ինչ ուրանում եք, որ Մանվել Գրիգորյանը ամբողջ Էջմիածինը տերոր էր ենթարկում։ Հիմա արդեն սկսում են մեծարելը։ Կամ Սեյրան Օհանյանին այդքան փող որտեղից որ այդ դղյակները կառուցել է, Ռոջիկովա կառուցել։ Ես էլ որ կենտրոնի բնակիչ եմ, այդ Ստեֆանո Ռիչիից որ կինը գալիս էր միշտ առևտուր էր անում, այդ ի՞նչ փողով որ անում։ Մա թող մեր ժողովուրդը գնա մտնի Ստեֆանո Ռիչիից կարա մի հատ կոշիկ կամ ինչ որ մի հատ փող կա պառնի։ Հիմա թող գնան գները նայեն։ Դա էլ Քոչարյանի տղայի այդ Սեյթրակի խանութն է։ Թող գնան նայեն։ Այսինքն ստեղ ակնհայտ մարդիկ երկիրը թալանել են, իրանց ունեցվածքը մեր բոլորի աչքի առաջ է, կամ Հովիկ Աբրամյանի դղյակը մոնումենտում որ կա, կամ հանրային տարածքում որ բանը սարքվել է ահռելի հյուրանոցը հաղթանակի ուրեմն այգու մեջ Ռեդիսոն էր, չէ՞, եթե չեմ ասում։ Golden Palace-ը։ Հա, ահռելի այդ հյուրանոցը։ Այդ հյուրանոցը պետքա պարտադրել, որ Քոչարյանը իր փողերով քանդի ու այգին վերականգնի։ Մենք մինչև այդ սխալները ո՞նց էր այդ ապօրինի շինությունները, որ հանրային տարածք է, եղբայր, եկել ես այգին, քեզնով ես արել, փող եք աշխատում։ Ոչ ոք պատասխանատվության չենթարկվեց։ Եթե այս վարչապետ Կոչեցյալը, ասում եմ, իր փրկությունը նրա մեջ է, որ ինքը պետք է անի այս ամեն ինչը։ Եթե չի ուզում ստեղ անհամություններ սկսվեն, որտեվ Ղազախստանի օրինակը շատ վառ է։ Բելարուսն էլ, այսինքն այս տենդենսը շարունակվելու է, վաղը մի ուրիշ տեղ էլ կլսենք։ Սա չի հանդարտվելու ու արևմուտքն էլ չի կանգնելու։ Այդ որ ասում է պետքա ՆԱՏՕ-ն նրանք պետությունը, Վրաստանը ուզում է ՆԱՏՕ մտնի, մտնելու է։ Չի հարցնելու, նույնն էլ Ուկրաինան է անելու։ Ոնց որ մեր բարձրան պետությունները։ Դա լինելու է, չկասկածեք։ Ուղղակի խնդիրը նրանում է ժամանակի մեջ է լինելու, ոնց է լինելու։ Ու արդեն այդ ժամանակները անցավ։ Ժամանակին Միացյալ Նահանգները Ռուսաստանին սատարում էին, օգնում էին, բայց այսօր մենք նաև հաշվի պետք է առնենք, որ Ռուսաստանը կառավարվելով, սենց ասած, ես Պուտինին միշտ ասել եմ ինքը, սենց ասած Ռուսաստանի ղեկավար չի, ինքը նայողն է, Ռուսաստան նայողն է, այս մարդը տարիքի հետ, մարդիկ տարիքի հետ ունենում են որոշակի խնդիրներ։ Գցեն կանանց մոտ կլիմաքս է լինում, տղամարդկանց մոտ էլ նմանատիպ բաներ է։ Հիմա նրա հոգեկան վիճակը, հոգեվիճակը, արժանապատվության, ինքնասիրության, նաև իր թայֆայաբազության, այդ ամեն ինչը բերելու է նրան, որ խնդիրները ավելի սրվելու են։ Այն ոնց որ ասած, ոնց որ նացիստներն էին ասում, մեզնից հետո թող ջրհեղեղ լինի, եթե մենք չենք լինելու, մենք վստահ ենք, որ սա կարող է տենց նմանատիպ բան մի օր չասի։ Այսինքն սա շատ վտանգավոր է դարձել։ Եվ այս ամեն ինչը հասկանում է արևմուտքը եւ փորձում է հնարավորինս բանանի կանխի այդ ամեն ինչը։ Դե իսկ նա էլ փորձում է շեղելու համար այդ գազի խնդիրն է, հիմա տարբեր ձևերով փորձում է այդ հապկի զորքեր մցնելը Ղազախստան, խոսում է հենց դրա մասին։ Այսինքն դուք սենց եք անում, ես էլ սենց եմ անում, դուք սենց եք անում, ես էլ այս 400 եմ Թուրքին վաճառում։ Այս ամեն ինչը սենց ասած շեղող փորձում է բան անի, բայց մենք շատ լավ պետք է հասկանանք, երբ որ արդեն այն զոհին բռնել են, ինքը ինչքան էլ թպրտա, մեկը վերջը կամ պետք է խելոք մնա, կամ խեղդվելու է, որովհետև այդ որ ասում եք ռուս ժողովուրդն էլ է տեսնում, չէ, օրեցօրվա է ապրում։ Ինքը կարող է չի հասկանում խորքային, բայց ինքը տեսնում է կենցաղը։
Իսկ նենց չի, որ Ռուսաստանի քաղաքացիները Հայաստանի քաղաքացիներից, չգիտեմ, ինչ որ խելքով շատ են։ Չէ, էլի նույն անեման խեղճ ժողովուրդ են։ Այն որ ասում են ռուսը, չգիտեմ, հեսա կացինը, կառնիկը գնա, տենց բան չկա։ Այն կարգի նույն սովետական, հետ սովետական այդ խեղճացրած ժողովուրդն է, իսկ այն մնացած ում ձեռք ինչ որ կապիտալ կա, նրանք բնականաբար հարուստ մարդը կռվող չի, որտեվ այնտեղ կառավարվող բան է, ասենց ասած բուրժուազիա է, էլիտան բանի, որովհետև այնտեղ չկա միանձնյա կառավարում, նրանք բոլորը նազիր վեզիրներ են, ասենց ասած ամեն մեկը իր տեղի համար է բանանում։ Դրա համար այստեղ ասենց շատ փոխկապացված խնդիրներ կան, որ մենք պետքա շատ լավ հասկանանք, որ եթե ասում եմ, եթե սա է կառավարիչ կոչեցյալը իր գլխի վրայից թռնի ու գնա այն հարցին, որ իշխանության փոխանցման նաև Միացյալ Նահանգներին դիմի այդ Սևրի պայմանագրի հիմքերով, որ բոլոր իրավական հիմքերը մենք ունենք, ես ինչ որ միտեղ ասում եմ, պատրաստ եմ շատ բաների վրա աչքերս փակեմ, որովհետև դա նոր էջ է բացելու, արդեն վաղը երբ որ այդ սենց ասած հանցավոր կողմը, այդ հանցագործները, իդեմս Կրեմլի, Ադրբեջան, Թուրքիայի, որ գան մեր հետ բանակցելու, խոսելու, մեր թիկունքին արդեն մենակ մենք չենք խոսողը լինելու է նաև Միացյալ Նահանգները, որովհետև մենք իրան դիմել ենք, իրան կանչել ենք, ու մեր ժողովուրդը պետք է չկասկածի այն պահից, որ մենք դիմեցինք, պաշտոնապես դիմեցինք, իրավիճակը շատ լուրջ փոխվելու է։ Արդեն ինքը Միացյալ Նահանգները ունի բոլոր իրավական հիմքերը հակադարձելու, հակաճառելու եւ խառնվելու բոլոր այն գործընթացներին, որը կա։ Նույն Մինսկի խումբը, քանի որ կար եւ այլ կամ հիմա եթե չլիներ այդ ամեն ինչը, սրանք Սյունիք շուտվանից մտը պրծել էին։ Այդ նրանք պահեցին, այդ կին դեսպանը իր կին հալով եկել էր, ամբողջ Սյունիքում ինչեր ցուցադրաբար ման գալիս, եկեղեցիներ գնում եւ այլ, այսինքն որտեղ կա Միացյալ Նահանգների դեսպանը, այդ Ռուսաստանի դեսպան չի, որ թուրքը որոշեց խփի, հետո չգիտեմ ինչ փողեր տվեցին, բարձան կամ ինքնաթիռ, Աստված չանի դեսպանին հանգարց Ադրբեջանը խփեր։ Դուք տեսեք ոնց կտրորեին Ադրբեջանը։ Նրանք կյանքում չէին ների։ Դրա համար նա գնաց ցույց տվեց, որ դուք IS գիծը որ գծվել է, ինչքան էլ հիմա Ադրբեջանը որ թպրտում է, նրանք չեն ռիսկ չեն անելու, լայնածավալ ինչ որ գործողության գնան, որտեվ արդեն զգուշացված է, բայց իրանց կեղտոտությունը անում են ու շարունակելու են այնքան ժամանակ անել, քանի մենք չենք գնում մեր սենց ասած բանակի վերակազմավորման, հոգեբանական վերադաստիարակման, մենք մեր զինվորին պետք է ասենք, էս ամեն մի միլիմետր հողը քոնն է։ Ինչ է նշանակում զենքը վայր դնել, չկրակել, կրակումը կրակի։ Նենց որ մենք ունենք խնդիրներ ու որ այդ հարցը տալիս եք ոնց, ես ասում եմ, մեր ժողովուրդը նախ պետք է հավատա, որ կարող է, իշխանությունները սենց թենենց պետք է գնա, եթե մենք կարողացանք նորմալ պատկերացրեք, օրինակ ես, եթե լինեի ինվեստոր, ես չէի գա Հայաստանում փող չէի դնի ստեղ։ Ուրիշ բան, եթե հայրենասիրության, եթե դու հայ ես, բայց ոնց գաս անկայուն ինչ որ երկրում դու ներդրումներ ունենաս, դու դա չես անելու։ Իսկ եթե լինի մենակ նա, որ Միացյալ Նահանգները քո թիկունքին կանգնած են, արդեն դա երաշխիք է։ Էլ չեմ ասում, որ Միացյալ Նահանգների համար մի քանի միլիարդ դոլար գումարը դա սենց ասած ինչ որ էական չի։ Օրինակ եթե բերեն մի 10 միլիարդ դոլար ստեղ ներդնեն, Հայաստանը շատ կարճ ժամանակում ծլելու է, ծաղկելու է։ Բայց Ռուսաստանը օրինակ ոչինչ չի անում։ Երբ որ օրինակ Ասադը դիմեց ռուսական իշխանությանը, որ Սիրիային վերականգնողական հարցերում մոտ 15 միլիարդ դոլար փող է պետք, իրան ասեցին, որ չկա, եղբայր։ Այսինքն Ամերիկան օրինակ պատրաստ է, ասում է Ասադին բան արեք, հիմա այդ չեմ ուզում խորանամ, բայց ամենայն դեպս Միացյալ Նահանգների համար այդ խնդիրները, այդ գումարները, 10-15 միլիարդ գումարը, դա ինչ որ մի էական գումար չի։ Նենց որ մենք ունենք այդ ճանապարհը, այդ հնարավորությունները ունենք, թե զարգանալու, թե մեր անվտանգությունը ապահովելու, եւ թե մեր ժողովուրդը թող ինքը մտածի,
Բայց ասում եմ, չմոռանաք, ոնց եք, ասում եմ, անընդհատ հիշեք թուրքերի զոհերը, ադրբեջանցիները, են Բաքվում գնացող։ Այդ դուք եք արել, բոլորս ենք արել միասին։ Բայց այն մարդիկ, որոնք առաջնահերթ իրանց կյանքը դրել են, այդ մարդկանց մենք իրավունք չունենք, եռաբլուրը դա պահանջատիրության եւ մեր, ասենց ասած, արդարության վերականգնման սրբատեղին է, ու մենք պետքա գնանք ու պետքա նենց անենք, որ այդ մարդիկ ոչ թե հաղթելու ենք, այլ հաղթել ենք, գնանք զեկուցենք, որ տղաներ, մենք արդեն հաղթել ենք, որ նրանց հոգիները հանդարտվեն։ Շնորհակալություն, պարոն Գերավետյան, շատ հետաքրքիր եւ բովանդակալից բազմակողմանի զրույց ունեցանք։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ, հիմք հաղորդման այսօրվա մեր հյուրներ Ազգային ժողովրդարական բևեռի անդամ, Սասնա Ծռեր ապստամբ խմբավորման անդամ Վարդան Գերավետյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Դիր մեդիայի ալիքին։